Հարգելի Հայաստան կուսակցության կողմից կարևորվել են եւ մենք մասնակցություն ունենք ամենա առաջին հերթին կուզենայի առանձնացնել հենց համանրական փոփոխություններից հետո Վանաձորի եւ Գյումրու ավականու ընտրությունները, որտեղ նաեւ արդեն տևական ժամանակ է մայրաքաղաք Երևանում այդ ձևը ավականին ձևավորվում, այդ սկզբունքով է նաեւ ընտրվում Երևանի քաղաքապետը եւ Հայաստանի թվով երկրորդ եւ երրորդ քաղաքներում նույն հնարավորությունը ընձեռնված է։ Ինչի համար եմ ես առանձնացնում այս մոտեցումը եւ ինչի համար ենք մենք շատ կարեւորում թիմ ընտրությունները, որովհետեւ ի սկզբանե իրոք ես համամիտ եմ, որ թիմ ընտրությունները իրական ինդիկատոր են, թե իրականում քաղաքական ուժը ինչ հավակնություններ ունի, որ քաղաքական ուժի թիմն է մրցունակ։ Բնականաբար այն հարատավոր երևույթները, որ տարիներ շարունակ ընտրությունների ժամանակ, ընտրություններից հետո արձանագրվել են եւ բարձրաձայնել են, այս սրահում ներկա գտնվող երևույթը որևիցե մեկը չկա, որ այդ հարցը կամ այդ խնդիրը կասկածի տակ առնի։ Ասեմ ավելին, համացանցում բազմաթիվ հոլովակներ կան, որտեղ նկարահանված է ընտրատեղամասերի դիմաց, երբ որ մեքենայի մոտ մարդիկ մոտիկանում են գումարներով, դեմքները թաքցրած, բայց պատմում են, ներկայացնում են, ինչի մասին է խոսքը գնացել, քաղաքական ուժերը չմատնանշելով։ Ես կարծում եմ թիմ ընտրությունները նաև լավագույնս պետք է կիրառել նոր մեխանիզմներ, նոր տեխնոլոգիաներ, եւ եթե ուզում ենք Հայաստանի Հանրապետությունում նոր քաղաքական մշակույթ լինի, այն անձանցից զատ, որ տարածքում, տեղում իրենք որպես այդպիսին հեղինակություն ունեն, հասարակության կողմից ընկալել են, որովհետև յուրաքանչյուր քաղաքական ուժ կարծում նաև հավակնությունների մեջ այդ հիմնական սկզբունքներն է ընդունում, բայց նաև ամենակարևոր բան, այստեղ նոր խոսվում է ծրագրային դրույթներից, կանոնադրությունից, բայց այս ժամանակահատվածում կարծես թե ծրագրերից քաղաքում թիմ համակարգում որովիցե տեղաշարժ չենք տեսնում, ով ինչ մոտեցումով է գնում։ Մեր կուսակցության մասով բոլոր քաղաքապետի թեկնածուները եւ գյուղի ներկայացիչները մենակ անձնական կապերով չի, անձնական հարգանքով վերաբերմունքով չի, շատ հստակ քայլերի հերթականություն են ներկայացնում, թե տվյալ քաղաքում, տվյալ համայնքում ինչ են փորձելու փոփոխություններ, ինչ փոփոխություններ են մտցնելու, ինչ են իրականացնելու։ Շատ եմ կարևորում, որ թիմ ընտրություններին ընդդիմադիր դաշտի քաղաքական ուժերը կարողանում են իրենց հայտը ներկայացնել եւ մասնակցություն ունենալ, այդ թվում նաեւ նորաստեղծ քաղաքական ուժերի ներկայացիչները, եւ կան այնպիսի քաղաքական ուժեր, որոնք զերծ են մնում թիմ ընտրություններից, որը որ ըստ իս այնքան էլ տեղին չի, բացի այն, որ ինքը փորձություն է, դա նաեւ քաղաքական մասնակցության հայտ է։ Եվ այս տարիների ընթացքում, եթե նորանկախ Հայաստանի Հանրապետության նույն 25 տարիների կամ թիմ համակարգի ընտրությունները 96 թվականից են Հայաստանում սկսվել անցկացնել, Բարգավաճ Հայաստան կուսակցությունն է, որ կարողացել է լայնածավալ քաղաքապետերի առումով մասնակցություն ունենալ եւ նաեւ հաղթանակներ արձանագրել հենց հանրապետական կուսակցության մասով։ Ես օրինակին բանախոսին եմ մի հատ հարց կա, որ անպայման կուզենամ տալ, որովհետև կարծես թե իշխանության ներկայացիչները բոլոր գյուղերում, քաղաքներում իրենց մասնակցությունը ունեն, բայց մի հուշագրավ երկու մարզ կա, երկու գյուղական համայնք կա, մասնավորապես Արագածոտնի մարզի Ոսկեբաս համայնքն է եւ Տաուշի մարզի Չինչին համայնքն է, որտեղ օրինակի համար ՕԵԿ մասնակցություն ունի, բայց իր դիմաց հանրապետական կուսակցությունը թեկնածու չի առաջադրել։ Այնինչ բոլոր մնացած տեղերում, օրինակ ընդդիմադիր քաղաքական ուժերի, նույն Բարգավաճ Հայաստան կուսակցության դիմաց հանրապետական կուսակցության մասնակցություն ունի ու արդեն իսկ ուրվագծվում են պայքարի այն խորը արմատական ինչ-որ մեթոդները։ Այսքան, որպես նախաբան, ես կարծում եմ դուք էլ հարցեր կունենաք, ձեր հարցերին սիրով կպատասխանեմ։